մենք հիմա ունենք տարածաշրջանում մարդունակ բանակ, եւ որպեսի դա հասկանալի լինի, նույնիսկ Ամերիկայի պես զոր պետությունը դա համարում է հայկական բանակը քրիստոնեության դուր։ Այսինքն տարածաշրջանի մարդունակ բանակը պահպանում է արժեքներ, որոնք համեն քրիստոնեությանն են հատուկ, որոնք արդարամտության եւ հողի պաշտպանության ուղված բանակ է։ Բանակը փոփոխությանը ենթարկվել այնքանով, որքանով հասարակությունը։ Երբ մենք երեք Արցախի ճանապարհին պարզ գյուղացիների հետ զրուցում էինք, ամենակարևոր խնդիրը, որ իրենք բարձրաձայնում են, դա այն էր, որ իրենք այլևս ազատ մտքով են արթնանում, եւ վստահ են, որ մեզանից յուրաքանչյուրը այլևս մաս է զգում բանակի, մեզանից յուրաքանչյուրը համարում է, որ այս երկիրը իր երկիրն է եւ հանձնառություն ունի։